Դերասանուհի Աննա Մանուչարյանը տևական ժամանակ ինչ չի երևում հեռուստաէկրաններին, չնայած դրան նրան շարունակում է հանդես գալ ներկայացումներում, վերջին շրջանում նա առհասարակ հարցազրույցներ չի տալիս։ Շատերը սա կապում էին Աննայի անձնական կյանքի հետ, պարզվում է, որ դերասանուհին ամուսնացել է։ Աննան ինստագրամյան իր էջում նշել է, որ ամուսնացած է, թե ով է դերասանուհու ամուսինը հայտնի չէ։ Աննան նաև սեփական գեղեցկության սրահն ունի և այս շրջանին ակտիվորեն զբաղվում է դրա աշխատանքներով։ Հիշեցնենք, որ տարիներ առաջ իր հարցազրույցներում Աննան անկեղծ խոստովանում էր, որ անձնական կյանքում ամեն ինչ հարթ չի եղել։ Դերասանուհին բավական երիտասարդ տարիքում է ամուսնացել և այնուհետև ամուսնալուծվել։ Իսկ ինչ է կատարվում այս պահին նրան սոցիալական ցանցերում, դիտեք հենց հիմա։ Սիրուլա, այո, երեխուպես ասա ուրախացել ենք բոլորս, ուրախացել ենք Երևան է, հասմիկ դու ուրախ ես։ Մարվե, ուվունս է, զիպաղլ է, վայ, երեք ինչ լավոր էր, եսօր կրկնակի, ձայներ ես համիքիչ կտրվել, հաց ենք ուտում, իմաց ենք էլի տեղ ենք, հասմիկ ջան, վիկա Ժմա ֆուն ինչ ես ասում։ Երեխու գլխարկը։ Ցիկ։ Դե։ Դու ո՞նց ես ինձ նայում։ Բարի։ Տադա։ Մալենա, Մալենա։ Կյանքս հալալ ապրես։ Իր աջակցությունն ունենանք այս ընթացքում ու իմ ընկերուհու Լարայի միջոցով խնդրեցի, որ եթերին զգուշացնի, խնդրի իմ կողմից, չգիտեմ էլ ինչ ճանապարհներ էի փնտրում, ու դու գիտեք, որ միլիոնանոց հետևորդներ ունեցող էջերի ստորիներում մերևալը դա մեծ թվեր արժեն, բայց մարդկությունը երբեք չի կորում, ինչքան էլ ուզում կյանքը փոխվի, եթե իմ ես խոսում, հուզվում եմ Էթերին իր ընկերուհիների հետ միասին ինքն մեծ աջակցություն արեց մեզ համար, մանրակրկիտ գրեց, մի քանի անգամ, սենց են, որ սրտացավ, ես հիմա կնշեմ։ Մի խոսքով Էթերի ստորիից հետո տեսնում եմ, որ Լուսին Մունը նույնպես հսկայական հետևորդների բանակ ունեցող Ռուսաստանում ապրող հայ կանայք են, ովքեր հրաշքներ են գործում, պատերազմի ժամանակ նույնպես իրանք համախմբված կերպով մեծ աջակցություն ունեցել մեր զինվորների համար, հետո տեսնում եմ, որ Սոնյան է միացել, հետո Շուշաննան, ես ուղղակի խոսքեր չունեմ, ես վստահ եմ, որ մեր հաղթանակի այն, որ մեծ լուման պատկանում է ձեզ, խոնարհում եմ, շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ, որ հայերը ուղղակի ուրիշ հոգի, ոգի ունեն ու կարողանում են իրար աջակցել, անկախ ամեն ինչից մերսի, մերսի շատ։ Նախորդ էջերը, որ նշեցի, ամեն մեկն ունեն 1-2 միլիոն հետևորդ ու ես գիտեմ ինչքան դժվար ու ինչքան չարչարանք է պահանջում հետևորդ հավաքել ու պահել, այսինքն դու ինչքան ազնիվ մարդ պիտի լինես, ինչքան աշխատասեր, ինչքան ասելիքով հարուստ, որ հետևորդները այսպես շատանան ու հետո դու կարողանաս ծառայեցնել դա որևէ լավ նպատակի համար, անգնահատելի է ուղղակի ծափահարությունների արժանի։ Շնորհակալ ենք այս հաղթանակի համար ձեզ։
սիրուն։ Այո, երեխուպես ասա ուրախացել ենք բոլորս։ Ուրախացել ենք Երևանը։ Հասմիկ դու ուրախ ես։ Մաֆե ու ֆունսե զի պարլե։ Վայ, երեք ինչ լավ օր է, այսօր կրկնակի ձայներս ամի քիչ կտրվել, հաց ենք ուտում։ Իմացեք էլի տեղ եք։ Հասմիկ ջան, Վիկա ջան, երեխեք երևում եք կադրի մեջ։ Այո, այո։ Ժմա ֆուն ինչ ես։ Երեխ ու գլխարկը։ Ցիկ։ Ինչ է։ Ինչ է։ Նայք ոնց է ինձ նայ։ Բարի։ Տադա։ Մալենա, Մալենա։ Գամ քսալալ ապրես։